Բարևբոլորի եւ բարև իմ կանալի հյուրերին, ձեր հետ է Գրիշը եւ մենք այսօր վերադառնում ենք YouTube։ Սա իմ նոր ակաունտն է, տեսնում եք սրա բանը, նիկը, կարող եք բոլորը դրուկ տալ, ընդունում եմ բոլորին եւ հիմա դնում եմ պաուզայի տակ, մտնում եմ մի հատ բիտվա ու կշարունակենք։ Так, շարունակում ենք։ Ես այսօր կխաղամ այսպիսի գրոմով եւ վիկինգով, գրոմս M1 է, M0 է, բայց 9-ից 10 Eşit M1 պրակաչկայով, ինանք արդեն արել եմ, վիկինգեր 3 անգամ այստեղ ունեմ եւս Agnem 7M1, Wasp M1, եթե ուզում եք կոմպլեկտի տեստ կարող եք գրել, որտեղ ես կոմպլեկտ եմ առել, Agnem 7 եւ Wasp, չանոմար ես համ բոլոր, ակախում եմ ձեր, այսօր մենք խաղալ ենք տանկյոնային լպեյա, պրոստը, և մենք այսօր կխոսնենք ես վերադարձա YouTube, և այսօր մենք մեր առաջի վիդյոնա, դաթարից հետո, երկար դաթարից հետո, և ես այս մոտակա ժամանակում ուզում եմ, երբ որ ինձ մի 40 պատվիշիկ, ռոզերգիշ եմ անելու, կրիստալ եմ բանանելու, տանկի կիտով, ով գիտի, և կարող է հենց այսօր եմ այդ վիդյո դուր գալ տանկի կիտից, կարող է ոչ, Այս խաղից հետո անպայման կմտնեմ և ցույց կտամ, որ ես գրում եմ մեկան, 9-ից 10 անգամ ու համարյա եմ մեկ, եվս 7000 կրիստալը պետք է որ եմ մեկ անեմ, և ես այս ակաունտում դգտում եմ դոնետ անել, վիկինգս թարգեմ եմ 2, գրոմն էլ, որտեղ սրանք ամենայնպես հետաքրքիր էլի բաներ են, պուշկանի կորպուսը, դրա համար հենց ձգտեցի սա անել, և իմ կարծիքով ես այսօր կխաղամ և կփորձեմ արդեն հաջորդ վիդյոյում ստանալ զանգաս, так, 3 րոպե անում ես խաղի ավարտին, կհասնեմ դեպ ստաբիլիզին գարաժը, և եթե ուզում եք, որ ես էլի իմ վիդյոները շատ հաճախ դուրս գան, դա արդեն կլինի սեպտեմբերից, սեպտեմբերի 5-ից բանից էլի պես, իսկ հիմա այդպես հաճախ չեմ կարող դուրս գնել, որովհետև այդպես հանձնարարությունները, բանը, так что դժվար թե կարողանամ, բայց այս սեպտեմբերի 3-ից շատ հաճախ վիդյոներ դուրս կգան, այդպես, և ես այստեղ արդեն խփել եմ 4, սպանել եմ 4 հոգու, մեռել եմ 2 անգամ, так что всё լավ է, իսկ եթե ուզում եք, որ ես ցանեմ ստրիմներ, ձեզ դրա համար պետք է բաներ, բաժանորդագրվել իմ կանալին, դնել լայք այս վիդյոյի տակ և զանգակը սխմել, որպեսզի չթողնել իմ ստրիմները, վիդյոները, որտեղ ես կարող անգամ գոլդ բանարազեգրված անեմ, так что արեք ինչ որ ասում եմ, շատ լավ եմ, և ահա overdrive, և եթե ուզում եք, որ ես այս թազանար բաներից խոսամ, գրեք կոմենտներում և ես անպայման այդպես վիդյո կհանեմ, դե պապչիկան շատ վատնա, ես դրգոհ եմ նրանից, вообще չի օգնում, նայեք, այսպես անեմ, եթե հիմա այս ապտեկան սխմեմ, դա բան կլինի, вообще, եթե ասենք թե հենց ժիգայի մոտ և սխվում ես դա,
Էլիս հետքան էլ չի բուժի, միատական թարթում բոլորը կբուժիս, հետո 150 խփե, դա այդքան էլ լավ չի։ Իսկ ինչպես գիտեք, արեխս չի էլ ուզում նրան հետ բերի, նրան դոստապչեկային էլի։ Так։ Եվ ինչպես տեսնում եք, ինձ այստեղ ունեմ նար, իմ պաշտոնի համար նորմալ, առանց դոնատ եմ հալա, որ ոչ մի դոնատ չեմ որ այս սայթում, բայց կփորձեմ։ Մոտ 50 վարկյան, 49, 48 և ես կմտնեմ գարաժ, դեր կշարունակեք լվեն։ Ոյ, ես ինչ ակախում եմ, օքեյ։ Այդ կլավատորից, որ ինչ որ այն մարդն կարող այս խաղը մենք հաղթեցինք, ուղղակի։ Խորասին չողոց վերջ վարկյան։ Կլավիատուրից հետ կներեք, բանեք ես իզիդային, խարակախում եմ, ետ, գնախ դուրս են գալիս այստեղից, ուզում եմ 3254 կրիստալ, և եթե ուզում եք կարող եմ նոր ակաունտ բացել, խաղանք, давайте մտնենք գարաժ, և ես ցույց կտամ։ Տալիս պուշկի վրա, տեսնում եք ագնեմիոտ եմ 1, կաշատ եմ 0, և բոլոր ուստամը կաշատ եմ 0, այստեղ մի հատամ, այստեղ էլ 0, իչկա այստեղ արդեն 9, տեսնում եք ռոման 1, եկեք անգամ սկրինշոտ անեմ, այսպես, անենք, և այդ այսպես սախրանից ենք անում, սախրանից լայք շոտ, իսկ հիմա գնում ենք կորպուսները, վասպը M1-ան, իսկ տեսնում եք 3 անգամ 6690 կրիստալ, եթե ուզում եք, որ ես դոնականերում և սա անեմ M1, տոդրեք 10 լայք հավաքին և ես կփորձեմ դոնականներ, չգետե չստացվի կներեք։ Եվ ինչ, այսքանով ավարտում ենք մեր վիդեոն, ձեր հետ էի ես Գրիշը, մենք վերադարձանք YouTube, սեղ լավա, և բոլորին ստեսություն, մաղթում եմ ձեզ հաջողություններ, մինչ նոր հանդիպումներ։